Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի իսալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմավոչ տեսականուց։ Իսալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուտում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը, մեկնում ենք Սարայության, առջևում սարեր ու ճանապար, առջևում երկու տարի դժվար, Ախպենյակ, գող շնորհակալ ենք ձեզնից, որ դուք հասակ մեր ներին։ Ասենք էտ մեր համար ոնց մեծ բան է, էլի։ Ու ես մի հոգուս վրա տես պարտքի տիպի մի բան ունեմ։ Մխո, մյուս անգամ ուրոր կերտա զենքդ հետդ կտանիս։ Դուք ասացիք, որ մենք եթե չկեռնանայինք զենքդ վերցնենք, քո ապագա պատկերացնես իշքի անիր։ Լավ ջոկացա մեծ սխալը։ Ասենք որը կարելի է անվանել նաև ոչ թե սխալ, այլ չիմացություն։ Որտեղ մենք չենք մտածում, որ այդ անտադրում կարող է տենց ինչ-որ խոլիգան գյադեկ ռազգան ու ի վնաս մեզ ինչ-որ գործողություններ անեն։ Հիմա իմացար։ Հա, ու այդ խենթուխելար գյադեկին ես էլ կուզենայի տենայի ու թթուից, կծուից, ասենք մի երկու բառ ասեի, էլի։ Չո քեզի պետք է բերանդի զուտերը թթվցնես։ Վաբշե չէ, այդ էլ ես ճիշտ ասում, բայց դե ասենք ուզվում է, էլի, նման տիպի մի հատ հանդիպում ոնց որ։ Հլը ձեզուն չկա դրանցից։ Աշկիս էդ ավտոն ենձ եմ դիմնու, այդես։ Նվատ մարդեց հարցրը տեսուլ է տղեն։ Ասվոր մեծանք միատ պապետ ենք ինչ են ամեն գյավեքը։ Դող գիչ եմ սպասեն, դող սպասեն։ Հալա ուր ես, դոց ավտո տեղող չկան։ Եվ ուր մենա մոտ ես ես։ Այ լավ ենի մին ասա, կարող է թազա խոսակցում բերես մեկնեց։ Դու ատ չան դոց ավտո չի ասնի, հալա ուր ես, համի բդի էրտապ կապև է մեր ու չապալախտան։ Իդեն հեշտ պտի պարզնեին ատպես։ Հը, գտնվավ զենքը։ Կտնվավ, աղծեր ջան, զենքը կտնվավ, դու միսա, ես տաղել որ մանք ու կարանդարի մեջ է, ատեղ չի եղե, զենք ավտոյի մեջ ներ։ Ինչ ավտո։ Լավ, դիք երկար պատմություն է, մի հատ մեր տապ կապե պեկամ։ Ինես նորմալ բան ասա, բան ասկանա։ Դա չան, կսեմ դիք երկար պատմություն է, կարևոր նոր զենքը կետակ, մեր օգեն։ Լավ, սպասի։ Մինչև կապե պե գնալ, մատ լավ նորություն ասեմ նոր գնա։ Հելե, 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 սա։ Բալոսին հոսպիտալից դուրս են գերել։ Դուրս գցես։ Եր։ Եսօր առողջ։ Դե բուրա։ Տարել են ուսումնական զորամաս, ստեղից մի քանի կիլոմետր է։ Չես ցստել ինչ չեմ բերել։ Հետ արդեն չգիտեմ։ Էդ լավ չէ որ ստե չեմ բերել։ Կարևորը որ Վարոսի ոտը լավացել է, ու արդեն կարող է ոտ մոտ ջարդի։
Լավ էլի, այսօր կարկրաս գիշերը կերտանք վարոսից, մոտ ավտոնել ունենք։ Չի հասկացա։ Իզուր ասեցի, հա՞։ Իզուր ասեցի։ Հանգրցնես բան չանեք։ Մտներիցդ հանեք։ Այս երկու օրը ես ձեր համար արձակման թերթիկ կվերցնեմ, իրար հետ կգնանք կտեսնենք։ Հա, դու տոշնի կվերցնես։ Մինես վերջ ասեցի։ Թողեք այսօր գիշեր հանգիստ գնամ տուն, հա՞։ Գնա ախպեր, ձերը դողը դեռ գնա։ Լավ տղեք, ուրեմն մի հատ ենք երկում։ Տեղում, երկով, քայլով, մարշ։ Ցախ, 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 աջ, ցախ, եկե։ Պատերազմ մենք գնում, բարով գնացեք։ Պատերազմ մենք գնում, բարով գնացեք։ Ով էլի սկսվավ է։ Վարդանի արյունը ձեր մեջ իմացեք։ Վարդանի արյունը ձեր մեջ իմացեք։ Նոր կազմավորված հայոց բանակի, նոր կազմավորված հայոց բանակի, առաջին զինվորներ բարով գնացեք, առաջին զինվորներ բարով գնացեք։ Բայց ես ստոմար է, իցելու մինյա վիզե, բայց իմնաց մնե ուժե։ Արա, հասելովի չոքոր այդ, արա, այսե ոմորմալ արա։ Ես ինչ խուժանական երկա երկում։ Ալ այն նոտալվա սեղանի մատերյալ, սրա ինչն է խուժանական։ Ես մին մանկությունն է, մենք սրա տակ ենք մեծացե աղբեր։ Հա, հերևում է։ Ինչն է հերևում որ։ Դե դես տարբերվում ես, հանի սաղից։ Բայց եթե անավելություն է։ Համբարձում։ Լավ, սուս, սուս, սուս։ Քելեք տղեք, քելեք վարդ, շուշ, շուշ, ձեն չանեք ոչ մեկը, տանցեք։ Забирай меня скорей, увози за стол морей, и тяну меня везде, 18 мне уже. Забирай меня скорей, увози за стол морей, и тяну меня везде, взрослая уже. Увози за стол морей, и тяну... Иди че, Гавайна? А чкерит баска, ты снес. Հանգստացի ինչ ես պպրտում։ Սգաստ։ Թողնել։ Զինվոր, ես ինչ երկավոր դու լսում ես, ու մի հատ էլ հետը երկում ես։ Դետ, սիրո մասին երկա, պարոն փող գնդապետ։ Դետ ձենըդ կտրի, սիրո մասին երկա։ Վարդանյան։ Ո՞վ գնա Վարդանյանին կանչի։ Լսում եմ։ Է, ինչ ասես։ Դե Պրշտիկյանը ասեց Վարդանյանին կանչեմ։ Վսյո, սրսաղորը երկելու ենք։ Գնա, գնա, շուտ արա։ Քանի սպասելու համար չի ներվայնացը։ Վայ, լուսին, լուսին, լուսեր ես։ Զիզի պիզի քարին վեր եկ։ Չո հասկացես, դուր ծեցել բան չկա։ Որ գալիս ես դուրը ինչի՞ ես ծեծում։ Հա, բայց դուրը ինչի՞ ծեծեմ որ։ Համբարձում ջան, բա ներս ես գալիս, դուրը չծեծես։ Հիմա ծեծեմ որ։ Այ, աշխարհի ամենաանսխալական մարդ։ Համբարձում ջան, ես ուզում եմ ասեմ, դուրը թղկածներ էլ, թղկածները նկատի ունեմ։ Հա, հա, պարոն Վարդանյան, ուղղակի տենց Բշտիկյանը այնքան վրազացրեց, որ ես էլ տենց մի անգամից եկա, էլ լավ, հեսա գնամ սկզբից թղկածներով բանով գա։ Սպասի, Բշտիկյանը ինչ արեց։ Ուրեմն իմ համար կանգնած է, էլ տենց մի հատ խումբ կա, էլ երկու հատ տղա են, բայց այդ երկուսից մենակ մեկն է երգում։ Համբարձում, մի քիչ արագ երգի։ Հա, այդ
իցիլու մինյա վիզձե վասիմնացս մնի ուժե, էտ... Հայտղա հերիքը ամբախ զամբախ դուստաս, մտ կենտրոնացի ու առագ-առագ ասա ինչ հեղ է։ Վարդանյան հանգիստ, հանգիստ, պարոնավակ ենտասպա, ըմբրնումով մոտեցի, համբարձում ճան, այդ առակ խոսալու ու տանդախ խոսալու միջինը կթի, ու ասա տենամ ինչ է եղել։ Ես միջինը չեմ կարա, ասը։ Զգաս, թողնել, ուր է Վարդանյանը։ Տեսակ, դուք չգնացիք ինք եկա։ Տես կեզ ինչ եմ անել, համբարձում։ Այ մարդ, ես ոնց չեմ կարում ես մարդկանց հետ լեզու գտնեմ։ Երկրորդ բաշտի ավակ ենթացվա Վարդանյան։ Վարդանյան, շատ պետք է քեզ սպասեմ։ Իմացա, որ կանչել եք, ուզում էի գայի, դուք եկաք։ Էդ ինչ երգեր է լսում զինվորդ։ Նոր ասեց, ինչ-որ ռուսական երգ է, բառերը անհասկանալի։ Վարդանյան, այդ զինվորի ձեռքից փլեյերը վերցնում ես, մեջի բոլոր երգերը ջնջում ես, մեջը լցնում ես միայն հայրենասիրական երգեր, ու ամբողջ վաշտը լսում ամենակ հայրենասիրական երգեր, պարզա։ Լսում եմ։ Որտերից, հելու տենամ սարնը, սարնը։ Արայսի գիտես իշտ թուր, Արայսի պապուս թուրն ա եղել, համար ասրանման թուր ա ունեց հետ, սաղցիտ համի թե որ մասրան մերիքին տապալել ա, մոտարապես սրանման թուր ա եղել, չէ ենի մի կիշ երկար էր, հետ որ տապալել Ձերներս չկտրես, հա, պրոստը մատերիս ծերերից տենց թետև թրցրա։ Տոն թուրս ժարդեմ արա։ Հետիմ ձերները հեջ, հա։ Արա, ասի կորիստից, հարա։ Այս աշի կտոր կապձորդով գալից են գիշերը կև անենք, դավայ։ Ատե իմ համար ուտելու բանկա։ Չէ, քո համար չկա, տար էսի, գլուկոզա չկա, դավայ։ Քեզի բան դևոր չկա էլու մա պետ։ Է, լավ է։ Հայր այսի մին ասիս ոնց կսազի եսի, հայ ես դրա ճանին կուրբան հլեմ, հա, վեր չապետ եսի, որ մին ասս տես հավ չէ, իմ պաշտոր է վերակայնելու է, պախ, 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 չել դնի գլխի մանտա, Համբարձում, ես ինչ ես անում։ Մի հատ գործ եմ ուզում դնեմ ստեղ։ Ոնց թե գործ եմ ուզում դնեմ ստեղ, զորամ ասում։ Հա, ինչ կա զարմանալու ոտ։ Ինչ գործ։ Բայ, այդ տղա, կարող ամ որ ասում էի այկնիկ, բան տենց հավատացել ես։ Ինչ ես անկապ բաներ ասում արա։ Բայ քեզի բան, ես ինչի պտի քեզ ասեմ ինչ գործ եմ ուզում դնել, որ գնաս դու ինձ անեն շուտ դնես։ Լգտիացել են տո։ Արի, արի, մակրացերս է, արի դրանք մակրություն ուտ մոցա։ Հատակը լավ ա։
Minasyan'ı yanın el at arar. Eşiş kapalı mı her taba? Biz kalmayı zerre kavrum. Boş bir kere para mı Artanyan? Biz turu böyle kalkın değil, boş bir canlı inecek dedi. Tülke tak para vardı. Ya. Yaram minası nasıl kastı? Sumem. Ve biz turna. Ha bu turna? Çiştak biz. Ha, verin var deyin. Hestat papuz turna. Bence papuz tur este. Hacı, hacı. Hey. Ar izdele şu para. Oso. Aber hima etum es vasht. Mapteni me jogurti inchov en zbavat, aber hat kapes Verdanyana. Na im es jghaynatsata, jghaynatsachi galis es tnzi asum es, dobay. Inch es na im ara? Gnatets inch iravichaka arinzi asa. Chem gnum. Ara es ish patasan es tari dumzi ara. Atens. Amel inz el teg meg chugarkek. Ya, es moratsar ha barerarit ay ta. Եթե քոն քո համար ապաձերշկայեմ, արա քեզի վիզ եմ դրա, գրացելեմ, կալլա եմ տպեմ, ու քո կալլեն չջարդեն։ Ոչ մի բան էլ չես արել, համ էլ դու էլ յախշի չես, նույն հաջողությամբ հիմա ես էլ կարամ քեզ տեղ ուղարկեմ։ Արա ես հիմա իսկ քեզ ինչ անեմ, արա ստե հեսա։ Հե! Մերա թորնի, ուր ես փախարը։ Աբեր ինչ ես ուզետ տնից, ես քեզ չեմ ասի, տնից բան չուզես, հա։ Յախ քարայլ ես բիծեն եկավ, արա։ Դո լավ եմ արա ուզել եմ քեզ ինչ արա ես իմ կարիերան եմ ստեղծում։ Աբեր հələ դու գնա Վարդանի մոտարի ես քո կարիերան կստեղծեմ։ Գնա։ Ոայ քարայ Վարդանը գիտի որ դի ես եմ ուզե։ Աբեր Աբլանկը մերտան Աբլանկն է ես չեմ ուզի ով է ուզի։ Ոայ քարա։ Արա բասեր որ դու ես ուզե բաձերշկանը իրա դե թեզ ախբերություն անում։ Բաբշե քո ախբերությունը դի պետք չի թող գնա։ Հա դու ինչ ես կայլե արա։ Իյո։ Aber du nay esko voter etar urelu. Aber in işkar çıkar tunu beres leçes de aber. Ha bayts estegi iş gorts tanelu masin khoskan karayegi. Zora masum tu im alak patkeratsus gorts tanelen. Choskatsais chuzognerits banaka tets banerits chatanuma, ha? Duk spasak hesa es oligarh darnam tesek dzez inch kan. Ay ambartsum jan, karoga glukozai pakasunis. Կարող է դքել այդան չայնի մե բան առինք ուտես մենակ այդ գործ դնել են մտքից քան Չհասկացա Էս կարող է դուք ջոգել եք ինչ գործ եմ ուզում դնեմ եկել եք ձեռիցս տանեք հա Հա Բա Այ մա տարիխա ինչ գուզա թողենա Համբարձում Դայ սրա համար էլ մի երկու հատ արտահերտ չստանաս Դու սրան դայ Այդ գավ վաղտից հելար գիտես լավ տղա ես, հա? Իշ դուր, պարոն Վարդանյան։ Հենի թուր չի։ Դրա հեղոս ինչ է բոյդ թուրը լեի։ Էդի շտիկ նոժա, պարոն Վարդանյան։ Չա։ Էդի շտիկ նոժա։ Վերալից դե չկա, այդ ուրիշ զորքի շտիկ նոժա։ Մեր մոտ դրանի չկա, էդի ասենք, ոնց որ մեր համար էդի թուրը լի, պարոն Վարդանյան։ Ախ, ախ! Որ զորքի շտիկ նոժ։ Չգիտեմ, պարոն Վարդանյան, չգիտեմ։ Բայց ուրիշ զորքի շտիկ նոժը։ Ահ։ Ինչ ես բերել կախել այդ պատից, հա։ Օ, պարոն Վարդանյան, դա ես բերել եմ, ահ։ Ահ, լավ չի, պարոն Վարդանյան, սիրուն չի, ահ։ Դա ես կախել եմ, որ մենք բանանենք, ուղ լցվենք, սրի ու թերի հոգով լցվենք, պարոն Վարդանյան։ Yeah.
Ինչ-որ հոգի տրիսերի ինչ ասի ինտերիեր։ Լավ եմ, չեմ մտածի պարոն Վարդանյան։ Ասում եմ պարոն Վարդանյան, այդ ստիկնոժը թող միշտ կախացոլի պատից մեր աշկի առաջ, մենք էլ մեր հերոսությամբ քայլությամբ լցվենք այդ թուրը վերանցից, որպես խիզախությամբ գնանք տանք այդ թշնամուն ջարդեք բշենք, կապենք հա, այդ այն նպատակը, պարոն Վարդանյան։ Ուրեմն այդ թուրը հենց վաղ ուղարկում ես տուն։ Յա։ Մեզը դեր իր սեղանից մի քիչ կարճացնեմ։ Բայց պարոն Վարդանյան, չարի անանք։ Ասում եմ, թուրդ վաղը ուղարկում ես տուն, լեզուդ էլ դիր սեղանից։ Լսում։ Բայց պարոն Վարդանյան, իսկ ասենք կլնի, լեզուս ուղարկեմ տուն, թուն է մնա պատից կախացա։ Լավ, հասկացա, չի լի, վերջ։ Ես լավ եմ թուրը։ Ինչն է լավը, դրա վրա հազրատ ինֆեկցիա կա։ Ինչ ինֆեկցիա վարուր։ Դե կարող անասում, անասում են խփել էլի։ Հո դու էլ չասիր, անասում են մարդը։ Դամշան, ես ինչ թուրես կախը պատից։ Կաշարք մաշարք ես բերեմ ինասին, որ պաշտոնդ վերականգնի։ Դու գիտես որ կաշարքի համար դատում են։ Հետի կաշարք չի։ Հետի դուր հայտ թուրը։ Մեկ այմ առած լավությունները ոչ մեկ չի անցնում։ Ջամշան, նվեր ես ուզում 10, տար նվիրի։ Քես բերում ես թե պատից կախում։ Դու պատկերացրես ինչ խոսակցություն կբացվեր։ Մինասը սուրա։ Հլե թուրը դուստե։ Դու նեմ ուղարկելու։ Դու զահրում արես հանել դու պապի կարա, ես կեզի ոչ հիմանը չեմ տարա։ Բարոն Մշտիկյանն է։ Բարոն փոխգնդապետ, երկրորդ վաշտի ավակ, ավակ ենթասպա Վարդանյան լսում է։ Վարդանյան։ Ես եմ։ Երկու շարքային ու մեկ սերժան թող պատրաստ լինեն, որ կես ժամից գնալու ենք ուսումնական զորամաս ինքնաձիգի ուսումնական վարժասարքի ցուցանակներ բերելու։ Լսում եմ։ Իսկ որ ուսումնական զորամասն եք գնալու, պարոն փոխգնդապետ։ Ջերմ եւ հաճելի միջավայր, համեղ եւ բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մրջերի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Վարուշ, ապքսե որ կանիկ դե քեզի պես մակրասեր չեղավ, ի՞նչ դենես։ Մինչեւ ամուսնանալ չեմ տերում, ու մետ եմ ամուսնանում։ Չէ, իմ ասած սենիգոր, ասենք խոսքի, յանի արդեն ամուսնացած է Պերձելիս, մի 3 ամիս անցել է, նոր բարձավիգոր ինքը մակրասեր չի։ Դուք բաժանը ի՞նչ պատի անեմ։ Խելարեցո, առանց ով քաշելու կբաժնվես։ Ով կքաշի նոր կբաժնվի։ Զգաստ։ Ես ասել եմ ազատ։ Լավ, ազատ, ազատ։ Լավ ես։ Դանիել Վարուժան։ Պատրաստվի համբարձումի ջանշան հետ գնում ես ուսումնական զորամաս բանման կա բերելու էլի։ Դավայ արագացու։ Հա, գնաս այդ պաչի վաթրաշա, մի խոսքով ամեն ինչ ակուրատնի մաքուր լինի։ Պարոն Վարդանյան, թույլ կուտակ դիմել։ Դիմի։ Այդ ո՞ր ուսումնական զորամասը կերտակոր։ Դեն էլի որ հիմա բարոսը ծառայում ամեն։ Ո՞նց։ Պարոն Վարդանյան, ես երտամ էլի։ Պարոն Վարդանյան, ես գնամ էլի։ Իմը դու զինվոր կարակ չուղարկեք։ Ես մենակս կբարձեմ, կդատարկեմ, սահկանեմ։ Էն մարդկանց Պարոն Վարդանյան, մի հատ երկուստը վերջացրեք, հա։ Ասացի ով է գնալու, ասացի դա հրաման է։ Արագացու դանալ Վարուժը։ Լավ էլի Պարոն Վարդանյան։ Այսքանից լավ էլի Պարոն Վարդանյան։ Վարուժսկի Վարուսին չի ճանաչում։ Ես գնամ, գոնե պատածվեմ մի հատ կարոտս կառնեմ։ Հրաման ուզում եմ որ Վարուժը գնա, որ կռիվ չանեք։ Հիմա քեզ ուղարկեմ Մինասյանը կվիրավորվի, չէ՞։ Դա Մինասյանը խո ամեն օր չին եղենա, թոմի օրն է ինքն եղենա, ես երտա Վարոսին բռած բարուն իմսելու էլի։ Վարուժին կասես կփոխած։ Ու լավ էլի Պարոն Վարդանյան, ես երտա յետ կամ խոսք ուտամ, 2 հատ, չէ, 6 հատ արդար վերակար կանեմ ես։ Լավ։ Իրար մեջ որոշեք ով ա գնում, ես ձեր ավեսը չունեմ։ Չկրվեք, հա։ 2 րոպեից ասեք ով ա գնում։ Անպայման, անպայման։ Ես եմ գնում։
Հա։ Դու եք հնա, դու ճիշտ եք ես, գնա մի հատ մի հատ ջան, վարուսին ինձ տեղս լավ ճիգարով կփաճես։ Լուրջ ես եմ գնում։ Դու հավը թե չէ մի օր ես երտամ սիկ մինչև ծառայության վերջը թթված դեմքով սաղորը դեմս դենի ես կան ներ չունի մռա դեղի։ Ջոնին, դես եմ պատրաստվում։ What boom? Ահ, դես ես սեղան ադամս պատկետ։ Վանուշ ջան, խոբ չներեցար օրա քեզի չթողին կերտայր։ Դո չա աղբեր։ Ճիշտ էլ դուք ենես։ Ես տանի չեն իրեն։ Չափշյանի համբարձումի հետ միտով պետք է քարուզի տենեի սաղի գործը դու ենես։ Է, սուրլի կոտիպի է։ Ես եղավ միլիոն, սրան է գումարում ենք։ Ես մի միլիարդը։ Արա, սենց որ գնա ես կդառնամ ցիցիլոնատեր, հա։ Արա հելի շուտ արա տեղ ենք հետում, դավայ։ Այ մարդ, չհասկացա, կարող այս իտենց պլանավորած հարցակումը։ Ես հիմա տեղ գնալու տրամադրություն չունեմ, հաջողություն։ Արա, գիտես ես շատ ունեմ, Բարդանյան նա քաչում, հելի արա, ցող դերմերս տակուրում արա, հելի, շուտ արա։ Ոյ քորա, տեսար։ Հայ հայ, ցիցիլիոններս մորանում է, է։ Հա, պատրաստ եք։ Ճիշտ այդպես։ Վերջը կարացին էլի համոզես Մակարին։ Բայց ինչ շուստրի ես Մինասյա։ Համոզել եմ, ո՞տը լավ է ստացվում։ Դե զարմանում եմ, դու ո՞նց ես եկել բանակ։ Ինչի՞ օր։ Դե կարայր համոզեիր չգա իր էլի։ Հա, վերջա։ Դավա, նորմալ է։ Ծախ, դարձ։ Երկով, քայլով։ Բայց ինչի երկով, պարոն Արտեմ։ Ուրախ ես, որ ընկերոջդ տեսնելու ես։ Հա, ուրախ եմ։ Ահա, բայց ինչ կա։ Սոլիստն էլ դու ես։ Երկով, քայլով։ Ավելի պարոն Արտեմ։ Ասեցի երկով գայլով մար պատերազմ են գնում բարով գնացեք պատերազմ են գնում բարով գնացեք Մինաս Մինաս Մտեղով կա օրապա Օրապա դուրս գած է արոք գած է Մինաս Այ օրապա դիտը չես լսում Արա թե քենթանի շունչ կա։ Ոչինչ, ոչինչ մինաստա։ Ոչինչ։ Երտո ինչ ոչինչ է։ Բաց է քլես դուռը։ Դուրս չգաք, ես հիմա կգամ։ Պարոն Փոխգնդապետ, դուք կդակ դիմել։ Գործերը կավարտենք, նոր վարոսին կտեսնես։ Լսում եմ։
Minav Jean, haber hima varos ustey ha? Ne inç, vakhin gav canat ha? Ne haber, vakhin gav canas vur. Hogi desiz varos siz iş kanam karo deri, kurban kezi. O be, aşkede çi pağı berin? Aaa, haber nurcan masum, Minav Jean. Ne verçen tere? Aynak, baycaş kem az karo, varosa banak çer ginaç he? E asmen banak, gospital çer ginaç he? Ay tağa, uşket belit bay, boşte kohket. Ya բայց իմ կողքը ջամշույանն է։ Ya արա դե հագիստ բերենք իտեղը պելի նստի արա հագիստի։ Ձեններ էդ բայ։ Մինաս ջան, բայց ես զուգարան եմ ուզում է։ Դիմացի։ Բայց ո՞նց դիմանամ, էս էլ ո կարոտ չի որ դիմանա։ Այդտեղ ինչա կուզես դիմացի զուգարանի անուն ստեղ չտաս։ Դե գոնե ելն եմ տենց մի քիչ վազվզեմ անցնի էլի։ Սեցի վերջ։ Հետո ինձ մի ասա, է վերջիրան ասա, վերջ որ էլ չգա։ Մի հատ մեր խոսածելիս չափալախ կուտես։ Արմին Աժան, արա այսի հեշտ տեղ տանելու ապրանք չէ լավես, հա։ Մինասյան, հրաման տուր զինվորներին բեր։ Լսում եմ։ Միջեք շարում։ Սարի ես տանք էլի դե։ Հարա դե ասա այդ գյադա գյուտեքի չկա տեղ մեղ ուարկենք հարա։ Նիկա։ Մինա ենկան բդի խոսա միջև չտեսնինք։ Հա Մինասյան, գնացեք Հարությանին տեսեք։ Լսում եմ։ Վարուսյանը առաջ մեր զորամասում էր ծառայում։ Ձեզ մոտ ոնց է ծառայում։ Լավ սերժանտ է, մի քիչ ճղճղանա, բայց լավ սերժանտ է։ Հա։ Էս ա Վարուսյան ծաշտը։ Աբրի Սարգ ջան, մերսի։ Բայց հիմա քնած ենք, երեք հերթա պահել, ավելավա քնիշանեք։ Աբ ջան, դու քո միսիա դերեցիր, աբրիս քնա։ Դե պրոստը գիտեմ իրա Սած դրա համար։ Դու դե հասկացանք, մերսի քնա, ապճան։ Արիս է համարձում։ Մտնիս քնես։ Ինչ կան ու ժունիս։ Բարոսի քածոս ձենք ու դա սկսես ել մազը այդ խուզը ու կփախնես, հասկացա՞ր։ Հա, արջիկա։ Չես մոռանա, չէ՞։ Չէ, դե քնա։ Միլոշ ջան, դե բաս փրփրում ես, արիս է բուրման քեզի։ Աչքիս չես ուզե, հա, բարոսի տեսնես։ Չափեր ուզում եմ, ոչ չեմ ուզում։ Բայց փրփրում եմ եկա գամ, էլի։ Քնա, 5 րոպե չտեղ ենես։ Ha kurban kez ha. Hüseyin o normal ne? Ya. Eseli uglavo es hakanım. Xer elni, xer elni. Համար բայց հիմա սրան ո՞նց դառնաս։ Է, ելնելու այլի ճղճղոցը քցի է, սրան ներվերը չունեմ, է։ Վարոս։ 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 Այ մարդ ցենց ինչքան պետք է ասեմ Վարոս, հա Վարոս։ Մեկում էլ գոնե ասա, հա, էլի։ Վարոս։ Վարոս։ Ճղճղ։ Պարպտիչ։ Դու բզկտիչ։ Համարտի չանեմ։ Գցեմ քացուստակ, ինչ անեմ։ Հա, բայց տենց էլ ես եմ, է մեղ։ Հետո ես իմ հալը կտենամ, էլի։ Վարոս։ Վարոս։ Հայ ջան, հասիվ ձենան իր այ մարդ։ Հա։ Հաբարցումնա։
Հնայ աչքից մոռացել է, հա։ Վարոս։ Այդ ասում եմ համբարձումն է։ Այլ դես։ Էլի ես չեմ, ես մի ժամ ա ես եմ։ Ալել մի հատ գլուխդ խոզի շուտ արա։ Քոյ չեմ։ Ալել գլուխդ խոզի։ Նետո վերա։ Բրնել եմ ոտերը ջարդեմ, է, որապա բրնեք դրան էլ է, բրնեք դրան տենամ էլ հետով այդ իրա ճիշտը կործր եմ, մեր նիսկները տեմ ճղելու, արա, ոտերը տեմ պոկելու, է, որապա բրնի եկա։ Ուր արա է, դուր պախավ։ Դուրս պախավ։ Ես կեզ չասի բրնի։ Չհասցրեցի, արակ պախավ։ Ես մը չհասցրեցի, դու ինչ ես կհասցնում, է, չհասցրեցի։ Գոնե տեսար ովը։ Երևի մալադոներից էր, դեմքը անծանոթ էր։ Երևի, երևի, արա, ինչ է երևի։ Որ ասենք մարդ է գալի գումարտակ, չես հարցնում ում ես ուզում, ինչ ես եկել, ինչ գործ կա։ Այնքան արագ եկավ գնաց, չհասցրեցի Վարուշ ջան։ Որ էսի լրիվ հոգնած արա, դու օրա պահ չես ապե, դու օրվա դարդ ես։ Չհասցրեցի գլուխը տայ պատի։ Գներես Վարուշ ջան։ Դավալ ամբարձում կանա այն ծառը երևի պայմանը շուտ էր։ Էն։ Հա։ Դեմը դա տիկեզ ինչ եմ ասում, միլի սիկունների ընթացքում դրան գտնում բերում ես ձեր, դատակ հետ չգա, տեղա, հրլերի մը կնդեր չգա դրան, գլխիս համբարձում նա դարը։ Արի լավ չա։ Կերտաս Վարոս ինքսես թող հենցը մի կատուս, թե չէ որ եկա մազերը զայևկա կենեմ։ Լավ էլի ցավը տանեմ։ Դո քնա, ես տեղը մի վախեցի, քնա արխին։ Ասեմ ով ասում։ Դոս այն տեղին որ եկավ քեզից են տվեց, իրաղ էլ գողը, քնա, դավայ։ Մի տղայա քեզ հարցնում, ասմա Վարոսին ասա թող հելնի դուրս, թե չէ որ բարձացել եմ մազերը զայվկա եմ անելու։ Հետո վարա, հետո վա։ Ուր արա, ուր արա, արա ուրապա, հարցնել է։ Արա դուզիչ վրեքները չաշխատեցինք չապները տանսակ արա, ուր այդ տղե։ Հղթում է։ Արա օրապա դրսում մարդ չկա, գնան է։ Գնա մի հատ դուն այդ մարդ կա, ես ձեզ քու ոտեն եմ ջարդել, օրա դու սպասի։ Այ ախպեր, քեզ չտեսավ որ հելա։ Չէ, ցավը տան, դոդոր կտա ծրել եմ, ավսե շուտ ենի։ Հեսա շուտը դուս կա։ Վարոս ջան, հենա դրսում կանգնած այն տղեն, ո՞նց չես տեսել։ Որը չհասկացա դուքի ձեռը եք առնում, արա։ Ռեշեմ ջուկ, մենք գյադեն ուզում ես իրան պախարակ եմ, հա։ Պախարակ եմ ապե, բմբուրները կամուտա, մարս չկա։ Արա դու ինձ ձեռ ես առնում, արա։ Չհասկացած ես ոտրետ մշրեմ, հա, ամբոշնեմ քեզ արա։ Վարոս ջան, ցավը տանեմ, հոգես չեմ խափում, ոչ թե դիմացը կանգնած էր, արի գնանք ցույց տա։ Արի լենգի առաջ ցույց տու, դե տենամ ուր ա տալա։ Հագստացո որապա կարիք բարանում։ Լենգի առաջ։ Ուրա։ Ցույց տու ինձ ուրա նա։ Ուրա։ Այ ախպեր դորստեղ կանգնած ես, տեղ հա։ Լեննակացու բարբարով էլ խոսում ես։ Լեննակացու բարբարով էր խոսում։ Արա կարող այդ հովո ենք են արա։ Արա լավ էլի նադայլ արինել այդ իրանց հումորներով արա։ Դու տես ես դրանց ինչ եմ անում։ Սա բսկտելու եմ։ Պրպտելու եմ ես դրան։ Դու սպասիր։ Չէ, այսի։ Էս նգարը տանից տենեսկը Վարոսի բարձի վերը եղա։ Այդ ցավը տանեմ լավ էլի։ Դու այմար կարդիր, ես մեկնեկին ես ու դու ուզ դիսկը պերդիս։ Խոսք ու դա մդորից հետո դուստեղ պրոբլեմ չես ունենա։ Հա, բայց ես քեզ չեմ ճանաչում, ինչ ես ասում, թե այստեղ պրոբլեմ չեմ ունենա։ Այդ տղա մեր նկարինն է, սի ես չէ։ Սի եւ Վարոսը չէ, եթե հետը նկարվելու ուրեմն ընկերս է, չէ՞, նայ ես եմ նկարվել հետը։ Տարախտի ջան, գնա։ Չեմ, չէ։
Եթե նկարվել եմ, ուրեմն ինքը իրանք ճարտ էր, որ հետս նկարվեր։ Ապեր ձեր թվա գնդապ հետ է ձեզ կանչում, ասում է թող շուտ գան։ Ու ճղտի։ Ապ ճասա մեր, ոպեիցը մը տեղ գիան։ Լավ։ Վայ քեզի բան։ Նկարը դրեցի բարձին։ Ապ Սախպեր ջան, Վարուս ուր գնաց։ Ընկերների մոտ երևի։ Էն պահարանի մոտը մարդ կա հմի կանգնած։ Մյուս օր ապահն է կանգնած։ Հա Ախպեր ջան, հիմա նա ինչ կենենք։ Կերտաս Վարուսին քսես, այն տեղն որ քեզի կհարցներ, քեզի մանկուկար, մի հատ մեծ ցեխոտ բացին կա բերել դրել է բարձից վրա։ Ախպերս բեռնեմ ջան, այդ խնդրում եմ էլ։ Սուս, սուս Ախպեր ջան, քեզի պահանջիս, եթե հագած քեզի մադով կպավ, քսես որ մինասնես եղա։ Բա որ կպավ։ Դոքսեն չի կերնի գնա։ Արխի, արխի, գնա ցավ է տան։ Բայց լավ կյանի առնշտաս։ Այսինքն լավ կյանի ո՞րն է հագած առնշտաս։ Բա ո՞նց Ախպեր։ Ապեր ամդեղի սաղ դվիժենին ես եմ մայեմ ապեր։ Յանեսի ինչ հարց ասիք որ։ Գիտեք որը քանի հարց եմ լուծում արա։ 20-30 հարց եմ լուծում։ Այդ սաղ զորք ապեր ընձնով աշնչում։ Ուզեցի բան մանասող չկա։ Ասեք քան եկել եմ այդ հարցերը կարգավոր եմ թողեմ գնամ, հա։ Չէ ախպեր, լավ է, լավ է։ Մանասող չկա։ Հենայք ապեր, եթե բան մանասող կլնի ապեր, կզանգեք կգամ ապեր, ով ուզում ալի ջարդը կտամ կթողեմ կգնամ։ Գրեք համարս։ Ինչ եղավ ծոդիկ։ Ասացի որ մի րոպե այդտեղ կլինեք, ջղայնաց ասես թող ինձ հիմա գան։ Ինչ եղավ Վարուսը։ Հեսա կգա։ Ընկերների հետ հեսա կգա։ Հաբարծում։ Հաբարծում։ Այլ Ու նորմալ կել է։ Ապ ջան, Վարուսին քսես որ կզանգե, չի վերցնի հեռախոսը, չի պատասխանի։ Մենք չենք կռնալի երկար մնալ, դեր տանք, կել է շուտ դերա։ Գնացինք հաջող։ Հաջող։ Ջան, շուազը։ Միրոս ջան։ Գնացեք տեղավորվեք, հեսա գալիս եմ ապեր։ Բազեսի ծո։ Ընգի առաջ ու դերը։ Հիմա վաշտում է դյադեն։ Չէ, գնաց։ Ասեց Վարուսին, ասեց հեռախոսը պատասխանի, զանգում եմ չի վերցի։ Դա չհասկացա դու այդ դյադեն։ Ու բավական խի էին զանգում, կամ իմ համար իրան որտեղից։ Դու արա հեռախոսը վաշտում եմ թողեմ։ Արա ով է այդ դյադեն, չհասկացա։ Իրա զանգած համարով որ զանգել եմ, այդ զանգի կտենանք էս ովը։ Ասեց իր անգերն է մինաս։ Ո՞նց մինասը։ Հա։ Բաուլը գնաց։ Արա ի՞նչ ձեր չարես ասա տնա որտեղ, որտեղ պահկվի, թե չէ ոտերը ջարդել եմ, շուտ արա։ Վարուս ջան, ասեց ժամանակ չունեմ, ես պետքա գնամ, գնաց, չգիտեմ։ Արա ո՞նց։ Ուր գնաց։ Երևի կապեպե հասած չի լինի։ Այ քու արա։ Քանի անգամ պետքա ձեր հետևից մարդ ուղարկեմ, Մինասյան։ Նստեք մեքենան, շուտ։ Երտապա։ Հա Վարուս ջան։ Ստեղից նոր մեքենա դուրս եկել է։ Հա, ոնց որ վիլիս էր։ Այ քո արա։ Հեռախոս դու շուտ արա։ Չունեմ հեռախոս։ Չունեմ հեռախոս։ Քի չունես հեռախոս։ Քո արա, ես մավտո որտեղից գտնեմ, ստի արա։ Արա, քի ինձ խաբար չեկանում, որ ընկերներս գալիս են։ Հա, քի խաբար չեկանում։
Դե Վարոս ջան, ինչ իմանենք որ կոնգերներ, մեզ ոչ մեկ ոչի բան չի ասել։ Դու պետք է իմանայիր արա։ Ոնց է ինչ իմանենք, կարող է ես ձեր ձերը բսկտվեմ արա, պրպտվեմ ես ձեր ձերը, հա։ Շուտ արա, կարաս հիմա դու մեքենա գտնես, հա, կարաս մեքենա գտնես դու, հա, կարաս, շուտ արա, վազի գտնի դե, վազի։ Մի ժամը խոսում եմ, չես լսում? Դու դուստեր ես եպ եգար։ Չէ, ստե չեմ։ Բոր ստեղ չես սենը դու ուրիսք էլնի։ Միատ չես հետ ապճան ինչ եղ գնացիք, ինչ եղ եգակ, ինչ երիկ։ Հրազ նեղինասկը։ Նեղինալի եպեսիս կիենի։ Գիշերը կանելուց առաջ ուշտ եմ նեղեցի, քանի եշմարդ խաբար չենյոր, դու մեզից նեղեցած։ Ասենք որ ասեիր, Մակար, ես եմ էդ ու, չեր էլի։ Աբճան, դու որ եպոր իմացարը բդերտա Սահակին ուրխծար, չէ։ Համի ես որ քեզ իսեի Մակար ջան, դու չես էրտա, դու հետ ուրախությունը չէր վայել է, հետո ճանդապտը չէր տխրի։ Հոշում քո հետ անիմաստը։ Մակար, դու որ էրտա էր, Հշտիգյանին չէր կրնահամոզեր, որ Վարոսին տեսներ։ Համենը գործով էին կնացեն, դեխո չեն կնացեն Վարոսին տեսնելու։ Մինչև համոզեցիս տեղս հասա։ Արի, արի նստիլ կողքս։ Մի հոդի դե, արի դե ել տեղիցը։ Նավ, կլասատենան ոնց էր, հարմարվել էր նոր տեղի։ Հա, լավ էր, լավ էր, ինչ գնացը չէր գնացը երտապային տեղ է։ Դա ինչ էր ասում։ Տեքսեր, ինչ պտիս էր, ճաժղարգ էլի։ Չի թարգելը։ Չէ, ասա Մակարին շատ եմ կարոցել, որ տեսար մի ադամ իմ տեղս թաշտերը չի գյարով պաչե։ Մնա հետո ես կպաչեմ, համի ավես չունիմ, դու ձի շիցրա ես անպայման երկու հատ կպաչեմ։ Պես հետո կսեր կուզեմ կամ ձեր մոտ, պես բաներ։ Հապա կուզի, բա ինչ կանի։ Հա, Բշտիկյանը գոնե թողես մի քիչ նորմալ երկար շփվեք իրար հետ։ Դա չէ, այն չի երկար։
դու ու դերտայր էլի, դու ու դերտայր, որ կոնե դու Վարոսին տեսնեիր։ Չի հասկացա, Վարոսին չեք տեսել դու։ Ես տեսել եմ, ինքը ինձ չի տեսել։ Մինոս, նորմալ բոնուս ու հասկանում եմ։ Zimmer nennen mich, geil um ein Wasser, Uschenk nach Handschuhe.